Այդտղաջան, չեմ հասկանում, ուրեմն դու հենց զանգում ես, ես պարտադիր պտի պատասխանեմ։ Հա, այեր, հա, որովհետև եթե դու չես պատասխանում, ես հարուրատ բան եմ մտածում։ Այդտղաջան, գնա կնգատ տիրություն արա, ոչ թե ինձ, իրան պահի տիրապետությանը տակ, ու ասա, որ հելը չզանգա, զանգերիդ պատասխանի։ Ես կնիկ չունեմ։ Իա, կնիկ չունեմ, դու տեղյակ ես։ Լրիվ անտեղյակ եմ։ Այդտղաջան, դու են համաշխարային աստղերին ոնց որ անցար արդեն, նրանք գոնե մի 6 ամսով ամուսնանում են, դու ժամը չլրացած բաժանվում ես, տենց ոնց է լինում։ Ամեն ինչը պրծանք, հիմա անցանք կայֆավատին։ Դե կներես, դե հա աղջիկների հարցում քո բախտը չի բերում, տղես, 5 տարեկանից ընդամենը մի անուն ես հիշում։ Ադանն է։ Հա, Ադանն է։ Ուժը ուժը չես ուզում շարունակես։ Ու դեռ պիտի վիրահատվի, բայց ոնց որ թե իր այրես ավելի պինդա, հիվանդությունը զադնի դրեց։ Ուր էր, զադնի չտար, ինձ հետը տաներ պրծնեի։ Դո ուղեղըդ պտի տաներ, ուղեղըդ, որ դե ճիճուները չուտեին ուղեղըդ ու չզրկեին քեզ մտածելու կարողությունից։ Ամեն ինչից խոսացինք, ինչ կար չկար խոսացինք, բայց մեկը չասիր, այսօր սաղոր ուր ես եղել։ Այսօր դու ժանոյս բրծում չունես։ Դու ավելի լավ այտենց հետևողական լինես աղբորդ նկատմամբ, որ մազը չծռվի երեխու։ Դու կաս, ես էլ ավելանամ հաստատ չի դիմանա։ Նագրուսկա է, չէ՞։ Ալո, հա Սառա։ Տեսնում ես դու դրան։ Ես էլ մտածում էի 5 տարեկանից ընդամենը մի անուն ա հիշում։ Դեռ Ադամ է, հետո Սոննա, հիմա էլ Սառա, հետո աստված գիտի։ Այ ժամանակ։